Շնորհակալություն։ Արդեն նախորդ հարցին դուք պատասխանեցիք, դատախազությունում աշխատանքի որ ոլորտներն եք համակարգել, որը կրկին անգամ փաստում է, որ դուք ուղղակի առնչություն ունեք այն բնագավառի հետ, որում պետք է հանդես գաք ապագայում, հուսով եմ։ Խնդրեմ նաև դուք ներկայացնեք ձեր գիտական աշխատանքը, ինչին էր նվիրված, ու ուզում եմ օգտվեմ առիթից ու ասեմ, որ գնալով մենք համոզվում ենք, որ շատ լավ տեխնատու ենք ընտրել, հատկապես երբ որ պատասխանում եք ընդդիմության հարցերին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ անչափ, պարոն Խաչատրյան։ Իմ տեխնատուական ատենախոսությունը վերաբերել է սահմանադրական դատարանի որոշումների տեղակատարությանը սահմանադրական կայունության ապահովման գործում։ Այնուհետև շատ մինչև հիմա շարունակում եմ շատ լուրջ աշխատանքներ իրականացնել սահմանադրական կայունությանը, ժողովրդավարությանը և դրանց վերաբերելի թեմաներին առնչվող բնագավառներում։ Իմ աշխատանքներից մեկը, որը վերաբերել է ժողովրդավարական էթիկային, հրապարակվել է Մեծ Բրիտանիայում և վերջին տարիների առանձին հարցադրումներ հենց նվիրել եմ այդ թեմատիկայի հետ կապված հարցերի քննարկմանը, բայց վերջին մի քանի տարիներին նաև գիտական լուրջ գործունեություն եմ իրականացրել նաև հայաստանյան սահմանադրականության ավանդույթները միջազգային ասպարեզում ցույց տալու նպատակով, օրինակ Գերմանիայում հրապարակված երկու կամ ավելի ճիշտ երեք մեծ շատ հանրահայտ աշխատությունների համահեղինակ եմ, որտեղ ամբողջությամբ ներկայացրել եմ հայաստանյան սահմանադրականության ավանդույթները սկսած շատ վաղ ժամանակաշրջանից մինչև մեր օրերը, և հատուկ շեշտադրեմ, որ ինքս շարունակելու եմ իմ այդ գործունեությունը, ինչքանով ինձ ժամանակը կների, որովհետև չափազանց կարևորում եմ, որպեսզի մենք կարողանանք նաև միջազգային տեսանկյունից ճիշտ տեսանելիություն ապահովենք, այսինքն հայի կերպարը պետք է լինի այնպիսին, որը հարգանք կառաջացնի և իրականում մրցակցություն կառաջացնի նաև շատ այլ պետությունների ներկայացուցիչների շրջանում, և սա իրականում շատ եմ կարևորել, նույնը կարևորելու եմ մարդու իրավունքների պաշտպանի ու պաշտպանության գործառույթն իրականացնելիս, որովհետև օրինակ ես ընտրվել եմ միջազգային փորձագիտական աշխատանք իրականացնելու համար այլ պետությունների համար, որտեղ գրեթե բացառվում էր, որ հնարավոր է, որ Հայաստանից ներկայացուցիչ լինի, և սա հատուկ եմ շեշտադրում ինչու, քանի որ իրականում սա նաև ցույց է տալիս իմ առաջնահերթությունները, որոնք ունեմ գրեթե բոլոր բնակավարների տեսանկյունից, և նույն կերպ առաջ եմ շարժվելու նաև մարդու իրավունքների պաշտմանի պաշտոնում ընտրվելու պարագայում։ Շնորհակալ եմ։